Շարունակում ենք։ Երուսաղեմի հայկական թղամասի Կովերի պարտեզ կոչվող տարածքի իրավիճակին է անդրադարձել փոխարտգործնախարար Կոստանյանը եւ նշել, որ փորձ է արվում փոխել Երուսաղեմի ստատուս քվոն։ Խնդիրը շատ ավելի խորն է, քան միայն մեր հայրենակիցների անվտանգությունը։ Այստեղ խնդիրը շատ ավելի խորն է, քան մեր քաղաքացիների կամ ընդհանրապես մեր հայրենակիցների անվտանգությունը։ Երուսաղեմի ստատուս քվոյի փոփոխությունը, փոփոխության փորձը տեղի ունենում ըստեյության, ինչի շուրջ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը խնդրով հետաքրքրված տարբեր գործընկերների, թե արաբական երկրների հետ, թե միջազգային այլ գործընկերների, թե բազմակողմ հարթակներում բարձրաձայնում ենք խնդիրը եւ մենք գործընթացի հենց սկզբից տեղյակ ենք եղել զարգացումներին եւ խնդիրը որևէ վարքյան մեր կողմից չի հանդեսվել, կարող եմ հավաստիացնել, ավարտենք եթե կարելի։ Նա ասել է, որ Երևանը բարձրաձայնում է խնդիրն ու աշխատում հետաքրքրված տարբեր գործընկերների հետ, թե արաբական երկրների, թե այլ դերակատարների հետ։ Ըստ ամենայնի, խոսքը գուցե վերաբերում է նաև Ֆրանսիային, որը օրերս հայտարարություն արեց Կովերի պարտեզում իրավիճակի իսրայելական ոստիկանության գործողությունների հետևանքով հերթական միջադեպի առնչությամբ, հայտարարելով, որ անթույլատրելի է Երուսաղեմի ստատուս քվոյի փոփոխությունը։ Երուսաղեմում Ֆրանսիայի գլխավոր հյուպատոսությունը մտահոգություն էր հայտնել քաղաքի հայկական թաղամասում տեղի ունեցած միջադեպերով, կոչ են կանում Իսրայելի իշխանություններին զերծ մնալ ցանկացած միակողմանի գործողություններից, որոնք կասկածի տակ են դնում Երուսաղեմի ստատուս քվոն, ասվում էր գրառման մեջ։ Ֆրանսիայի ազգային ժողովի Ֆրանսիա-Հայաստան բարեկամության խմբի ղեկավար Ան Լորանս Պետելն էլ X-ի միկրոբլոգում գրել են, որ հայերը պետք է կարողանան խաղաղ ապրել Իսրայելում։ Երուսաղեմի հայերը պարբերաբար ենթարկվում են ծայրահեղականների հարցակումներին եւ այժմ նրանք դուրս են մղվում Իսրայելի ոստիկանության կողմից, նշել է Պետելը, մեկնաբանելով Կովերի պարտեզում սկսված տեղահանումը, Երուսաղեմի հայոց պատրիարքարանի գույքի վնասումը, հարցակումը հոգևորականների եւ տեղացի հայերի վրա։ Իսրայելցի ոստիկանների գործողությունները դատապարտել է նաեւ Լեմկինի ցեղասպանության կանխարգելման ինստիտուտը։ Հարավային Կովկասում Հայաստանի դեմ Ադրբեջանի շարունակական սադրանքների ֆոնին այս ներխուժումը Հայաստանի անկախությունն ու ինքնիշխանությունը վտանգելու հերթական փորձն է։ Ադրբեջանից մինչև Իսրայել ցեղասպան ռեժիմներում առկա հայատյացության մակարդակը տագնապ է առաջացնում եւ հայերին մշտական վտանգի մեջ դնում, ասվում է Լեմկինի ինստիտուտի հայտարարությունում։ Կազմակերպությունը կոչ էր արել պաշտպանել Երուսաղեմի հայկական հողերն ու քրիստոնեական սրբավայրերը, իսկ իսրայելական դատարաններին հորդորել էր անհապաղ անվավեր ճանաչել հայոց պատրիարքարանի եւ Քսանա Գարդենսի միջև ցանկացած գործարք։ Բացի այդ, մենք պահանջում ենք, որ իսրայելի իշխանությունները հարգեն բոլոր փոքրամասնությունների, այդ թվում հայերի իրավունքները։ Իսրայելը պետք է դադարեցնի ոչ հրեաների հաշվին հրեական բնակավայրերի ընդլայնման ուղղված բոլոր ջանքերը ու բոլորին պաշտպանելու պարտավորություն ստանձնի, նշում է կազմակերպությունը։ Արևմտյան Երուսաղեմում հայկական պատրիարքությունը կալվածքներ ունի, որտեղ մոտավորապես 160-ի հասնող բիզնես կա եւ վանքը այդ բիզնեսների եկամուտով է ապրում։ 2021 թվականի հուլիսին Երուսաղեմի պատրիարք Նուրհան Մանուկյանը, պատրիարքարանի լուսարարապետ Սևան Ղարիբյանը եւ անշարժ գույքի վերակացու հայր Պարեթ Երիցյանը փաստաթուղթ էին ստորագրել պատրիարքարանին պատկանող հողատարածքը, Կովերի պարտեզ կալվածքը 99 տարի ժամկետով ավստրալիացի հրեա Դանի Ռուբինշտեյնին վարձակալության տալու մասին։ Գործարարը նախատեսում էր հյուրանոց կառուցել այդ տարածքում։ Հայ համայնքը Երուսաղեմում պարբերաբար բողոքի ակցիաներ է իրականացնում այդ գործարքի դեմ։ 2023 թվականի նոյեմբերին հայտնի դարձավ, որ Երուսաղեմի հայոց պատրիարքությունը որոշել է չեղարկել Կովերի պարտեզ կալվածքի համաձայնագիրը։ Այժմ դատական գործընթաց է ընթանում։ Իսրայելում հայերի վրա հարձակումը տեղի էր ունեցել, հիշեցնեմ, Հայաստանի արտգործնախարարության հայտարարությունից հետո։ Պաշտոնական Երևանն անդրադարձել էր Դամասկոսում Իրանի հյուպատոսության վրա հարձակման ու դատապարտել այն։ Այժմ այս կարևոր թեմայի շուրջ եմ զրուցելու Թաթոյան հիմնադրամի նախագահ, մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանի հետ։ Բարի երեկո։ Բարի երեկո։ Պարոն Թաթոյան, ես նախաբան ներկայացրեցի, որպեսզի մեր զրույցի բովանդակությունը պարզ լինի։ Ես ենթադրում եմ, որ Երուսաղեմում հայկական թաղամասի հարցը լոկ, պարզապես ինչ-որ սուբյեկտային հարց չէ, չէ՞։
Այս հարցը, այո, շատ ավելի խորն է եւ այն վերաբերում է առասարակ հայկական ներկայությանն ու 1600 տարուց ավել հայկական հայ առաքելական եկեղեցու պատմությանը, մեր մշակութային հոգեվոր ժառանգությանը, այստեղ նաեւ խոսքը վերաբերում է առասարակ քրիստոնեական ժառանգությանը։ Ես ասեմ, որ ես ներկայացնում եմ այն միջազգային փաստաբանական թիմը, որը ներկայացնում է հայ համայնքի շահերը։ Այդ փաստաբանական թիմի կազմում են նաեւ ամերիկա հայ հայտնի փաստաբաններ Գառնի Կերկոնյանը, Կարո Ղազարյանը, ունենք նաև այլ փաստաբաններ, ամերիկահայ Անի Նազարյան, Էլիզաբետ Տաճանի, բայց նաև տեղում ունենք նաև աշխատող մեզ հետ փաստաբաններ։ Եվ ինչպես մենք այս հարցին կամ ինչ առիթ հանդեսացանք, մենք ահազանգեր ստացանք հայ համայնքից, որ տեղի ունեցել կնքվել է ապօրինի շինծու գործարք, եւ այդ գործարքի արդյունքում հայկական թաղամասի 25%-ը, այսինքն Կովերի պարտեզ կոչվող վայրը, որը չափազանց կարևոր իր էությամբ նաև արժեք ունի, վարձակալության է տրվել իսրայելական շինարարական 20-ա Gardens, ինչպես դուք ճիշտ նշեցիք, ընկերության։ Եվ այնտեղ պատրաստվում են կառուցել հյուրանոցային համալի, ժամանցի վայրեր եւ այլն։ Դրա արդյունքում բնականաբար մենք նախ անմիջապես կազմվեց փաստահավաքում, մենք իրականացրեցինք այսեր Հորդանան, Երուսաղեմ, այնտեղ տեղ ունեցան բազմաթիվ հանդիպումներ հույն ուղափառ եկեղեցու պատրիարքի հետ, կաթոլիկ պատրիարքի հետ, բնականաբար հայոց պատրիարքի հետ, հայ համայնքի հետ եւ նաեւ այլ գործընկերների հետ։ Այնտեղ մենք անմիջապես արձանագրեցինք, որ այս տարածքի վարձակալության տալով միանշանակ է, որ ոչ միայն այս տարածքի խնդիրն է անմիջապես դառնում, այլ նաև տեղում վտարվելու են նաև հայ ընտանիքներ, որոնք պատմականորեն բնակվում են Սուրբ Հակոբ հայկական վանքի ներտարածքում, Ճեմարանի մի մասն է վտանգվելու, Ճեմարանի տարածքի Պատրիարքանի այգին նաև, ավելին մեծագույն վտանգի տակ են հայտնվում թանգարանը, հայկական թաղամասի գերեզմանատունը տեղահանվելու է, ընդհանրապես այնտեղ արդեն սպառնալիքներ կային։ Եվ մենք իրականացեցինք փաստաբանական աշխատանքներ, ներկայացեցինք զեկույց հայ համայնքին, տրամադրվեց, ու պետք է ասեմ, որ դրանից հետո նաև հաջորդած իրադարձություններով էր, որ հայոց պատրիարքը հայտնեց այդ գործարքը չեղարկելու մտադրության մասին, եւ դրանից հետո իհարկե սկսվեցին նաեւ ճնշումները։ Հատկապես այստեղ ուզում եմ նշել նաեւ ճնշումները հայ համայնքի նկատմամբ, անօրինական արարքները, հանցավոր արարքները, բացառապես որ մենք տեսել ենք ոստիկանների ներխուժում, քաշքշում։ Այո, տեսեք, այո, բացի դրանից նաեւ անընդհատ ճնշումների ներքո է հայ համայնքը, պետք է ասեմ, իհարկե այնտեղ հոգեվորականների հետ միասին է, սա էլ եմ ուզում ասել, եւ տեսեք, մենք հնարավորություն ունեցանք, ցավոք սրտի այս դեպքերը տեղի ունեցան, ինչպես են մի խումբ դիմակավորված մարդիկ, մահակներով զինված, քարերով հարձակվում են հայ համայնքի մեր տղաների վրա, ովքեր գիշեր-ցերեկ հերթապահություն են այնտեղ իրականացնում հայ հոգևորականների վրա, եւ ակնհայտ է, որ այստեղ իսրայելի ոստիկանության հովանավորությունը կա, որովհետեւ նախ, օրինակ, նախորդ անգամներից մեկում, երբ հարձակումը տեղի ունեցավ, մեր հայ համայնքի եւ հոգևորականները ահազանգել էին ոստիկանություն, ոստիկանությունը շատ ուշացումով էր, ակնհայտ ուշացումով էր եկել, որովհետեւ ոստիկանության բաժինը ընդամենը մի քանի րոպեի քայլով նույնիսկ հեռավորության վրա է, իսկ այս վերջում, որտեղ ունեցավ դեպքը, ակնհայտ է տեսախցիկներով երևում, ինչպես են ոստիկանների ուղեկցությամբ մի խումբ մարդիկ ներխուժում, ընդ որում անունը դնում են իբր իսրայելական այդ շինարարական կազմակերպության անդամ են, ոչ մի պարզաբանում չեն ներկայացնում, օրինակ այս վերջում մեր տղաները պահանջել էին եւ հոգեվորականները պահանջել էին փաստաթուղթ ներկայացնել, որևէ փաստաթուղթ չէին ներկայացրել, մեր փաստաբաններից մեկը այնտեղ էր եղել, տեղում հենց պահանջներ էր դրել, պարզապես բանավոր չոր տվյալներ են ներկայացվում, որ իբր մենք աշխատողների իրավունքներն ենք պաշտպանում եւ այլն։ Միջդեռ ակնհայտ է, որ այստեղ հարցը վերաբերում է շինարարական կազմակերպությանը։ Նաև ասեմ ձեզ, որ մենք հայ միջազգային փաստաբանական թիմը հայ համայնքի նաև հետ աշխատելով հայ համայնքի անունից այսպես երկրորդ դատական հայցն է ներկայացվել Երուսաղեմի դատարան, նպատակ ունենալով կամ պահանջելով չեղարկել այդ վարձակալության պայմանագիրը, եւ իհարկե սա, գիտեք, նաև այն առումով է խորքային, որ նախ այստեղ մենք օգտագործել ենք ոչ միայն փաստարկներ, որոնք վերաբերում են հայկական ներկայությանը, այս կալվածքների սեփականությանը, դրանց արժեքը, կարևոր եւ այլն, բայց նաեւ
այն կոնկրետ խախտումները, որոնք տեղի են ունեցել այս գործարքը ստորագրելիս, որովհետև այստեղ թե միաբանության հայտարարության 17 անդամների հայտարարության մեջ էր նախկինում, թե հիմա էլ, բայց մենք հիմա գլխավոր խնդիր ունենք ամեն ինչ անել, թույլ չտալ, որ որևէ տեսակի շինարարություն իրականացվի կամ նման քայլեր ձեռնարկվեն. Ես ինքս պետք է ասեմ, որ տեսել եմ այն, այսպես, մակետը ուսումնասիրությունների ժամանակ, որ պատրաստվում են այն շինությունների, որ արվել, դա պարզապես նշանակում է հայկական թաղամասի վերացում, ավերում, եւ որը հանգեցնելու է, ես վստահ եմ, եթե հանգարձ դա տեղի ունենա, ժամանակի ընթացքում այլ ավելի մեծ կորուստների է բերելու։ Իհարկե, ես ձեզ խնդրում եմ որոշակի մանրամասներ այդ դատական պրոցեսներից մեզ հայտնեք, թույլատրելի սահմանում, հասկանալով մեր ռազմավարական նպատակները։ Դե տեսեք, մենք այնտեղ այս պահին կա երկու դատական գործ, այսպես ասած, մեկը պատրիարքանի եւ մեկը հայ համայնքի ներկայացրած, եւ պետք է ասեմ, որ նախ ուզում եմ մեկ բան ընդգծել։ Մեր նպատակը ոչ հայ համայնքի այնտեղ, ոչ փաստաբանական, ուղղված չէ պատրիարքանի դեմ կամ եկեղեցու եւալեն։ Մեր նպատակն է հասնել այդ գործարքի չեղարկման, եւ մենք դիտարկում ենք այս հարցը որպես մեկ միասնական արժեք, այսինքն արժեք այն առումով, որ այս հայկական թաղամասը նաև մշտապես եղել է հայկական համայնքի, ասենք, մեկ ամբողջություն են, թե հայկական թաղամասը իր եկեղեցական վանական համալիրներով, թարգմանչաստուն եւ այլն, թե նաև հայ համայնքը։ Ավելին, մեր հայ համայնքի ներկայացուցիչներ, ընտանիքներ կան, որոնք միջև հիմա էլ ապրում են Վանքի տարածքում եւ հին տերմինալոգիայով կոչվում են քաղաքացիներ, այսինքն սրանք կարեւոր արժեքներ են, որ պետք է հաշվի առնել։ Մենք հույսուն, այսինքն ամեն ինչ պետք է անենք, եւ շատ հույսով ենք, որ այս իմ կարծիքով բավականին ուժեղ փաստարկված դատական հայցը կունենա արդյունքներ։ Մենք այնտեղ օգտագործել ենք թե փաստարկներ, ինչպես ասացի, այդ պատմական նշանակության, նաեւ փաստարկներ, որոնք վերաբերում են օրինակ պատրիարքի իրավասությանը ստորագրելու այս կամ այն փաստաթուղթ, օրինակ այդ հարցը միաբանների հայտարարության մեջ էր նշված, որ կալվածքների կալվածատերը միաբանությունն է, իսկ շինարական կազմակերպությունը գործ է ունեցել պատրիարքի հետ, որը չի կարող ըստեյության դա, այսպես, իրավական նշանակություն ուժ ունենալ, դրանից բացի 99 տարով էլ այս իրավասությունը չկա, որ այդքան երկար ժամանակով կնքել տալ, իսկ այն հսկայական կառույցները ժամանցի վայրերով, նորից ուզում հատուկ շեշտել, եթե հանկարծ պատկերացնենք կառուցվեն, դա դառնում է պարզապես անթույլատրելի մի բան, իսկ հայկական այդ կովերի պարտեզ կոչվող թաղամասը, որ հասկանալի լինի, այն երկար տարիներ ի վեր օգտագործվել է հայ համայնքի կողմից, հայ առաքելական եկեղեցու կողմից, ավելին ցեղասպանության վերապրածների, երբ ցեղասպանությունից հետո նաև վերապրածները, ժառանգները կամ առասարակ այդ մեր հայրենակիցները ապաստանել են օրինակ Երուսաղեմում, այդ հայկական թաղամասի կովերի պարտեզի տարածքում նույնիսկ վրաններ են ժամանակին տեղադրվել, որտեղ այդ մարդկանց օգնել են, ապաստան են տվել, այդ հետո է արդեն 1967 կարծեմ թվականից արդեն վերադարձել է որպես մեքենաների կայանատեղի, ինչպես արդեն հիմա է։ Բայց ես նաև ասեմ, որ հիմա նաև հենց հիմա էլ մենք այնտեղ ունենք վրաններ մեր հայ համայնքի, եւ նաև հոգեվորականներն են այնտեղ հետապահություն իրականացնում ապահովելու համար կամ թույլ չտալու համար որևէ ապօրինի գործողություն, թեև մենք տեսնում ենք ակնհայտ է, որ այդ շինարարական կազմակերպությունը ամեն ինչ անում է պրովոկացիաների հիմքեր նախապատրաստելով, եւ մենք ասեմ նաև ավելի սպասում ենք դրան, լրացուցիչ էլի նոր հիմքեր, որտեղ նրանք այս առումով բարի վատ իմաստով վճռական են տրամադրված։ Պարոն Թաթյան, դուք ունեք տպավորություն, որ իսրայելական ինստիտուտները գնում են ոչ թե այսպես ասենք այդ կազմակերպության իրավունքների սպասարկման կամ շահերի սպասարկման ճանապարհով, այլ խնդիրը շատ ավելի խորքային է եւ հիմքում գուցե հայկական գործոնի բացառումն է։ Տեսեք, նախ այո, այդտեղ այդ մտահոգությունը կա բնականաբար, դրա համար է, որ գիտեք, այս հարցը, քանի որ ինքը համահայկական նշանակություն, այո, սա էգզիստենցիալ նշանակություն ունի մեզ համար, հայկական Երուսաղեմում հայկական ներկայությունը հայոց մեծ քաղաքակրթության արկա կենթանի վկայությունն է, 1600 տարուց ավել հզոր ներկայություն, որը մշտապես ունեցել է հզոր դեր այդտեղ, եւ այո, սա նաեւ հայկական ինքնության դեմ ուղղված քայլեր են եւ ծրագրեր են, եւ սրա չկանխելը բերելու է նաեւ հայկական
ներկայության ոչնչացման պարզապես էգզիստենցիալ նշանակություն ունի եւ դրա համար է որ բացի մեր աշխարհի հայրենակիցների հայերի ջանքերից այստեղ հանրաժեշտ է նաեւ Հայաստանի ջանքերը այո չափազանց կարեւոր է եւ օրինակ Հայաստանի պետությունը պարտավոր է կառավարությունը իշխանությունները պետք է ամեն ինչ անեն որպեսզի աշխարհի ուշադրությունը հրավիրեն այս հարցերի վրա ցանկացած դեպքում դիգիտեք 1-2 ընդհանրական հայտարարությունը բավարար չէ չի կարող Բարոյական, այո, ինչպես դուք նկատում եք, եթե հարցը աշխարհակաղակական է, մեր դավանը իրավաքաղաքական ներկայությանն է վերաբերում, մեր ինքնությանը, մեր ինքնության իմունային համակարգին է վերաբերում, այսինքն այդտեղից գից անվտանգությանն է վերաբերում, ապա այս հարցը դժվար թե առարկայական բովանդակային լուծում գտնի առանց պետության նեցուկի, պետության գործողությունները կոնկրետ, որոնք պետք է լինեն։ Պետության նախ եւ առաջ չափազանց կարեւոր է, որ այս բոլոր հարցերի վրա նախ պետությունը պետք է սա դարձնի, միջ չթույլ չտա, որ իջնի միջազգային հանրային օրակարգին։ Սա պետք է լինի միջազգային քննարկման միջպետական միջկառավարական մարմիններում սկսած յուրաքանչյուր նման հարցակման դեպքից օրինակ տեսեք տեղը 1-2 հայտարարությունը բացարձակ բավարար չէ այն էլ ընդհանրական մակարդակում պետք է լինեն հասցեական կոնկրետ դատապարտումներ մանավանդ որ իրավունքի ուժով միջազգային իրավունքի մարդու իրավունքների ուժով ճշմարտությունը մեր կողմն է այսինքն մենք այստեղ հստակ ունենք լրիվ հիմքերը գործելու դրանից բացի շատ կարևոր է նաև տեղում աշխատանքը տեսեք օրինակ Հայաստանի Հանրապետության դեսպանը պետք է ակտիվ լինի հետաքրքրվի հայ համայնքի հետ կապված իմանա հանդիպումներ անցկացնի դրա հիման վրա քայլեր համապատասխան ձեռնարկի դրանից բացի նաև շատ կարևոր է որպեսզի այս հարցը Հայաստանի Հանրապետությունը ոչ միայն այսպես աշխարհիկ կամ աշխարհական կազմակերպությունների ներկայացնի այլ նաև հոգևոր քրիստոնեական միջազգային հանրությանը որովհետև այս հարցը ինչպես մենք ենք նշում մեր հայտարարություններում ոչ միայն հայկական հարց է սա պետք է նաև աշխարհին ցույց տալ որ սա քրիստոնեական ժառանգության հարց է որովհետև եթե հանկարծ այս ծրագիրը այս անչափ դատապարտելի ապորինի ծրագիրը կյանքի կոչվի ամբողջությամբ քրիստոնեական ժառանգություն է վերանում մի հսկայական պատմություն եւ հայկական Հայաստանի պետությունը այստեղ ունի այո մեծագույն անելիքներ եւ ես հատուկ ուզում նաեւ նշել որ անհրաժեշտ են հասցեական քայլեր որպեսզի լինեն հասցեական հայտարարություններ շատ գովելի եւ մենք շնորհակալ ենք օրինակ Ֆրանսիային այն կազմակերպությունների որոնք արձագանքում են բայց դիգիտեք դրանք ընդհանրական բնույթի հայտարարություններ են որոնք աջակցություն են այո բայց դրանք իրական գործընթացի տեսանկյունից պետք է արդյունք տան իսկ դրա համար պետք է պրոֆեսիոնալ կերպով կոնկրետ իրավիճակների ձենելով օրինակ այս հարցակումները տեղի ունեցան այդ հարցակումները հայկական ինքնությանը դեմ ուղված այդ քայլերի մի մասն են այդ մեծ ծրագրի մի մասն են որտեղ նրանք այդ քայլերով են հասնում այս ծրագրի իրականացման հետեւաբար սրանցից ցանկացած իրավիճակ չպետք է թույլ տալ որ հանկարծ դրանք տեղի ունենան կամ անցնեն աննկատ հակառակ դեպքում դրանք ավելի սանձարձակ են դառնում չէ եւ ասեմ ձեզ որ մեր հայ համայնքի տղաները ովքեր այնտեղ շատ ակտիվ են մասնավորապես Սեթրակ Բալյանը Հակոբ Ջերնազյանը էլի մենք ունենք այնտեղ ակտիվ մեր անդամներ իրենք շատ պատրաստական են համագործակցությանը եւ իրենք հենց մյուս մեր հայրենակիցների հետ միասին հենց ակնհայտ գիտակցում են որ Հայաստանի պետության կամ Հայաստանի Հանրապետության ներգրավումը այստեղ մեծագույն նշանակություն ունի հակառակը մենք ենք գտնում որ պարտադիր պետք է ներգրավվի ինչը իմ կարծիքով հիմա մեղմ ասած բավարար չէ Այսինքն Հայաստանի կողմից ինչ կարող է անել որպես պետություն, որ օրինակ եթե վերցնենք բոլոր հնարավոր կողմերին ներգրավել process-ի մեջ, հույն, կաթոլիկ եկեղեցիներ, նույն Ֆրանսիան, որի մասին հիշատակեցինք, արաբական աշխարհը, որը միշտ Հայաստանի նկատմամբ բարյացակամ վերաբերում է նաև ունեցել։ Գիտեք, այս հարցերը օրինակ տեսեք, մեկ պարզ օրինակ վերցնենք, տեղի ունեցավ հարցակում։ Հայ համայնքի նկատմամբ, չէ՞։ Հիմա այս դեպքը պետք է այս հարցերը քննարկման ներկայացվեն ՄԱԿ-ի մարմիններում, Եվրոպայի խորհրդի մարմիններում, չգիտեմ, Եվրոմիության եւ այլն։ Ինչու՞ նաեւ առաջին հայացքից թվում է, թե Իսրայելը կապ չունի Եվրոպայի հետ, չի պետք է գնանք, բայց սա նաեւ վերաբերում է քրիստոնեական ժառանգության, բացի այն, որ համամարտկային։ Այո, համամարտկային, բացի այն, որ տեսեք, բացի այն, որ այստեղ մենք գործ ունենք բռնությունների, մարդկանց նկատմամբ հարցակումների, իրավունքների
խախտումների հետ, բայց այստեղ նաև, այո, քրիստոնեական ժառանգության մասին է խոսքը, որը նաև եվրոպական արժեքներն են։ Տեսեք, Հունաստանը դուք ճիշտ նշեցիք։ Մենք Հունաստանը որպես բարեկամ երկիր կամ այլ երկրների աջակցությունն օգտագործելով պետք է հասնենք օրինակ ընդհանուր բանաձևերի, ասենք օրինակ շատ կարևոր է հիմա ՄԱԿ-ի կողմից օրինակ հասնել նրան, որպեսզի ուղարկվի օրինակ փաստահավաք խումբ, կամ ասենք, չգիտեմ, միջազգային այլ ներկայություն այնտեղ լինի, որովհետև միայն հայ համանքի ուժերով, միայն փաստաբանական թիմի ուժերով այս այն հակառակ կողմը այնպիսի միջոցներ է գործադրում, որ դա շատ դժվարացնում է եւ անհավասար վիճակի մեջ է ակնհայտ դնում։ Շատ լավ, իհարկե հասկանալի է, որ նաև քաղաքական հարցեր կան, բավականին նուրբ եւ այլն, որքան կարող է այդ ամենը կապված լինել։ Խնդիրը գիտեք ինչն է, այո, քաղաքական, բայց նրա հարցն էլ հենց նրանում է, որ մենք չենք ասում, որ միայն քաղաքական խոսենք կամ աշխարհակաղակական գրանք խաղերի մեջ ընկնենք, որ դրա արդյունքում էլ հանկարծ վնասենք մեր շահերը։ Այստեղ խոսքը վերաբերում է միջազգային, այո, քաղաքականության մեջ միջազգային իրավունքի, մարդու իրավունքների այս բոլոր պահանջներն օգտագործելով քրիստոնեական արժեքների, այո, ազդել քաղաքականության վրա, որովհետև քաղաքականության հիմքում, եթե դու դնում ես միջազգային իրավունքի հիմքերը, կոնկրետ փաստեր, քրիստոնեական ժառանգության կորստի կոնկրետ վտանգների այդ հերանակարները եւ այլն, դա արդեն դու դրանով բերում ես եւ պարզե որ ազդելու է քաղաքականության վրա, եթե անգամ Հայաստանի Հանրապետությունը, չգիտեմ, այս կամ այն հարցում ունի մտավախություններ, բայց գոնե ասենք այս հարցերը պետք է յուրաքանչյուր դեպք արժանանա գնահատականի, գիտեք, աշխարհի ուշադրությունը բերելու, թույլ չտալու, որ այս հարցերը մոռացության մատնեն։ Սա շատ նման է մեր Արցախի հետ կապված հարցին։ Ինչ էր անում Ադրբեջանը, ամեն ինչ անում էր, որ աշխարհից մեկուսացնի այս խնդիրը, չէ՞, եւ մեկուսացնելով, այսպես աշխարհի ուշադրությունը թույլ չտալով, որ Սևերվիս հրա վրա կարողանում էր իր հարցերը կամ փորձում էր իր հարցերը այդքեր լուծել։ Ես ասեմ դες, որ նույն քաղաքականությունն այստեղ է, ամեն ինչ արվում է, որպեսզի աշխարհի ուշադրությունը շեղվի, հնարավորություն չտրվի։ Հիմա եթե պատկերացեք, մենք էլ բացի լրատվամիջոցների, որոնց մենք շատ շնորհակալ ենք, ովքեր ներկայացնում, պարզաբանում են, բայց հիմա պատկերացնենք, ասենք Հայաստանի Հանրապետության ներգրավում չկա այս հարցերում։ Դե տեսեք, բանը турք տալով ինչ-որ քաղաքական հարցերի։ Է, բայց սա մեր շահերի պաշտպանությանն է, թող լինի անգամ քաղաքական, սա, գիտեք, ամեն եղանակ մենք պետք է օգտագործենք, որովհետև սա վերաբերում է մեր ներկայությանը, մեր շահերին, մեր ինքնությանը եւ մեր քաղաքակրթությանը։ Եվ բացի այդ, պետության մասնակցությունը, ներկայությունը այդ խնդիրներում, դրանց բարձրաձայնման գործում եւ այլն, ինքնին խնդրի կշիռ եւս է կշիռ լրջություն է տալիս, իհարկե, եւ նորից եմ ասում, դա բացառիկ հնարավորություններ է բացում նաեւ միջ կառավարական տարբեր կազմակերպություններում, հարթակներում բարձրացնել այս խնդիրը եւ դարձնել կոնկրետ քննարկման առարկա։ Ես վստահ եմ ուղղակի, որ կան պետություններ, որոնք վստահաբար աջակցելու են մեզ։ Մանավանդ, գիտեք, օրինակ Հայաստանի Հանրապետությունը քվեարկել է, միշտ նախ ունեցել է, Հայաստանը միշտ է ունեցել այս Իսրայելա-Պաղեստինյան կոնֆլիկտի մեջ երկու պետության այդ գաղափարի օգտին է եղել, եւ հետեւաբար նաեւ Հայաստանը դեմ է եղել, որպեսզի փոխվի ստատուս քվոն, մինչև բանակցությունները, վերջնական բանակցությունների արդյունքում վերջնական որոշում չկայացվի։ Հայաստանը քվեարկել է Պաղեստինի օգտին որպես դիտորդ անդամ, որպեսի լինի ՄԱԿ-ում։ Հայաստանը այս վերջում քվեարկել է ռազմական գործողությունների դաթարի օգտին։ Այսինքն, այստեղ այսպես թե այնպես կա ներգրավում, եւ սա էլ վերաբերում է մեր շահերին, ավելին չեմ կարծում, թե այստեղ հանկարծ Հայաստանի արտաքին քաղաքական ուղղությամբ շահերի հակասության խնդիր կա, որտեղ այստեղ պետք է մենք շարժվենք ոչ թե հակադրելու ճանապարհով, այլ այստեղ մենք մեր շահերն ենք պաշտպանում, մենք մեր երկիրն ենք պաշտպանում, մեր այն իմաստով, որ մենք մեր ժառանգությունն է, մեր պատմությունն է, եւ ի վերջո մեր հայրենակիցներն են, գիտեք, այնտեղ մարդիկ ամեն օր, ես եղել եմ այնտեղ, ամեն օր, գիտեք, այդ շիկացած մթնոլորտը շատ դժվար է, եւ այդ շիկացած մթնոլորտում մարդիկ ոչ միայն արժանապատիվ ապրում են, այլ նաեւ պայքարում են ամեն օր այդ չարիքի դեմ, այսպես ասած, որը սպառնում է ոչնչացնել ամբողջ հայկական ներկայությունը։ Այսինքն, եթե մենք այսպես ամփոփելով բաժանելու լինենք ընդհանրացման աստիճանով հարցերը, առաջին գլխավոր հարցը, իհարկե, մեր մշակութային ժառանգության, հոգևոր ներկայության, հայկական ներկայության հարցն է այստեղ ինքնության։ Երկրորդը, որը դրա անբաժան մասն է, մեր հայրենակիցների, հայ համայնքի պաշտպանության հարցն է, որովհետև
ոչ միայն որ նրանք կենսական, նրանց համար կենսական կարևորություն ունի այդ հայկական թաղամասի տարբեր շինություններ եւ այլ, օրինակ դրամատունը, օրինակ տարբեր այլ վանքը եւ այլն, որից մարդիկ կենսականորեն օգտվում են մշտապես, բայց նաեւ դրա արդյունքում մարդիկ են վտարվելու իրենց տներից, ովքեր այդտեղ բնակվել են երկար տարիներ։ Հիմա սա նաև անօրինական կամ կոպիտ իրավունքների խախտմամբ ստացվելու են նրանց վտարում այդ վայրերից։ Սա է նաև կարևոր, իմ կարծիքով, գործոններից մեկը, որ պետք է պարտադիր օգտագործվի մշտապես։ Նաև հաշվի առնելով այն հանգամանքը, որ Իսրայելում կան տարբեր կրոնական խմբավորումներ, որոնց վերաբերմունքը առհասարակ հայկական ներկայությանը, հոգևոր ներկայությանը այնտեղ մեղմ ասած, հա, այդքան էլ։ Գիտեք, այնտեղ, այո, ոչ միայն այնքան էլ, մենք կարող ենք, այո, եւ կարող ենք ավելի ուժեղ ասել, որովհետեւ մենք ինքներս ենք ականատես եղել, ինչպես կարող են այնտեղի ծայրահեղականների ատելությունը շատ սարսափելի է, եւ մենք ինքներս գիտենք, ժամանակ առ ժամանակ անգամ հրապարակվում են, թե ինչ սանձարձակ պահվածքի այդ ազգայնականները եւ այլն, այո, ատելությունները մեր հոգեվորականների նկատմամբ, հայ համայնքի ներկայացուցիչների նկատմամբ։ Դրա համար, օրինակ, հիմա այդ կովերի պարտես կոչվող վայրի այդ մուտքը, մուտքի հատվածը բաց է, ենթադրենք, եւ չգիտեմ, ով ասաց, կարող է մուտ գործել այդտեղ, եւ սա նաեւ նոր ճանապարհ է բացում, ասենք, պրովոկացիաների, եւ մենք Աստված մի արածի հարկե սպասում ենք, որ կարող է դա շատ ռեալ լինի նրանց կողմից, որովհետեւ նորից եմ ասում, մանավանդ այս շինարարական կազմակերպությունը եւ այլն անընդհատ հովանավորում են նման բաները, եւ մենք տեսնում ենք նաեւ պետության կողմից այս խնդիրները, ոստիկանության կողմից պայքարի այս հարցում, այսպես, այդ խնդիրները, որ կան ներգրավման, նաև առումով իվանել, որը նորից էլ է մեծ խնդիրները։ Իհարկե, մենք նորից եմ ուզում ասել, փորձում ենք միշտ, այսպես, որպես փաստաբաններ, բոլոր ջանքերը գործադրել, մեր փաստաբանական նաև թիմի ղեկավար Գառնիկ Երկոնյանի հետ միասին, բայց խնդիրն այն է, որ դարձյալ էլի կամ եթե պետության ներգրավվածությունը թույլ է այստեղ, կամ էպիզոդիկ է, ընդհանուր հայտարարությունների մակարդակում է, հատկապես հանրային, հանրայինը շատ կարևոր է, ապա մենք չեմ կարծում այստեղ կարող ենք էական արդյունքներ ակնկալել։ Լավ, Իսրայելի կառավարությունը պարզապես լրելիային հետևում է, հա, թե ինչ է տեղի ունենում։ Դե տեսեք, այստեղ խնդիրը, որ հիմա կառավարություն ասելով ինչ ենք հասկանում, եթե մենք հասկանում ենք ոստիկանությունն, օրինակ, այդ նրանց գործողություններով տեսնում ենք ինչ է տեղի ունենում, այստեղ շատ կարևոր է, որպեսզի հանախ, այո, մենք հասկանում ենք, պետք է նաև օրինակ Հայաստանը իր տարբեր լծակներով ազդի, օրինակ ենթադրենք մեր դեսպանը, Հայաստանի Հանրապետության դեսպանն այնտեղ, ցավոք սրտի մենք այստեղ չենք տեսնում նրա մասնակցությունը, գրեթե նա մի անգամ է հանդիպել հայ համայնքի հետ, եւ օրինակ այս վերջի դեպքերից սկսած եւ այլն, չկա բացարձակ, օրինակ, հետարքրվածություն, թեկուզ զանգեն, հետարքրվեն, տեսնեն ինչ վիճակ է, ինչի կարիք ունեն մարդիկ, ինչ խնդիրներ կան։ Հիմա օրինակ տեսեք, մի բան որ լինում է, չէ՞, առաջին օրինակ դուք կամ ցանկացած մեկը ինչ է անում, զանգում է միանգամից այդ մարդկանց հասցնի, տեղում ինչ խնդիրներ կան, փաստերը մի հատ հասկանան, որ դրա հիման վրա օրինակ զեկույց ներկայացնեն Հայաստանի, դրա հիման վրա քայլեր ձեռնարկեն, որտեղ այնտեղից պետք է գար նախաձեռնությունը, չէ՞։ Հիմա մենք այնտեղից օրինակ նման քայլեր չենք տեսնում, ցավոք սրտի, եւ ես ասում եմ հենց հայ համայնքի անունից, կամ որպես նրանց շահերը ներկայացնող փաստաբան, եւ նմանատիպ, գիտեք, նմանատիպ քայլերն են նաեւ, որ բերում են պասիվության, եւ ի վերջո նաեւ ինֆորմացիայի պակասի, իսկ փաստերի պակասը, ինֆորմացիայի պակասը բերում է նրան, որ դու չգիտես ինչ խոսես, կամ քայլերդ այնպես ես կպլանավորում, որ նաեւ վնասներ կարող ես կրել։ Այսինքն մեր դատական հայցերը Բաղկանին ամուր են, եւ այսպես ասեմ, հույս կա, որ արդյունքը կլինի։ Ես կարծում եմ ամուր են մեր դատական հայցերը, այստեղ գործի ընթացքից ելնելով չեմ կարող մանրամասներ շատ ներկայացնել, այո, բայց ես կարծում եմ ամուր են մեր դատական հայցերը, եւ մենք շատ հույս ունենք, որ կհասնենք այս պայմանագրի չեղարկման, որովհետեւ ես օրինակ ինքս հակառակ դեպքում չեմ պատկերացնում այդ հանկարծ, ու եթե դատարանը այլ որոշում կայացնի, ինչ է լինելու պարզապես, այսինքն այդ աստիճան աղետալի են, այսպես, այդ հետևանքները, որ կարող են լինել, դրա համար է, որ մենք պետք է
թե միջազգային կառույցներով, նկատունեմ Հայաստանը, թե տարբեր այլ եղանակներով, պետք է ամեն ինչ անի, որ այս հարցը դառնա միջազգային քննարկումների, որպեսզի մենք այլ եղանակներով էլ կարողանանք հասնել մեր ուզած արդյունքին։ Եվ գուցե նախադեպային դառնա, որ այսուհետ որևէ կողմ, անգամ հայկական, միանձնյա նման գործողությունների չդիմի եւ մի ամբողջ ժառանգություն փաստի առաջ։ Իհարկե, դե նախ այդ, այո, դա այդ գործարքը ինքնին կնքելը շատ անթույլատրելի է եւ դա ինքնին ապորինի գործարք է եւ ի սկզբանե ապորինի առոչինչ լինելով այդ գործարքի հիման վրա մենք վստահ ենք, որ չի կարող որևէ գործողություն իրականացնել, որտեւ այդ գործարքը անթույլատրելի ու կոպտորեն խախտում է մեր համայնքի իրավունքները, մեր հայրենիքական եկեղեցու ներկայության շահերը, ոչ միայն այն տեսանկյունից, որ այն հաշվի չի առնում նաեւ այդ արկավիճակը, այս ինչ որ կա, այս ներկայության ամբողջ համալիրը խախտվելու է եւ այլն, բայց նաեւ կոնկրետ պրոցեդուրալ առումով, պատրիարքի իրավասությունների առումով էլ մեծ խնդիրներ կան այդ գործարքը կնքելու իմաստով։ Մենք համոզված ենք, որ պատրիարքը չուներ այդ իրավասությունը կնքելու այդ գործարքը այդ կերպ եւ այդքան տարով առանց քննարկելու եւ այլն եւ այլ մնացած գործընթացների։ Եվ քանի որ դուք էլ նկատեցիք, որ շատ հաճախ նաեւ ինֆորմացիայի պակասն է բերում, այսպես ասենք, անտարբերության, հա, եւ մենք հիմա այնպիսի օրեր ենք ապրում, որ մեր հանրային քննարկումները հեղեղված են շատ հաճախ ամբովանդակ թեմաների վրա եւ առանցքային հարցերը այդտեղ սպրդում են եւ չեն դառնում օրակարգեր։ Մարդիկ կարող են ասել նաև, որ չգիտեմ, մենք ինքներս այստեղ անվտանգային խնդիրներ ունենք, սահմանի հիմա մեր սահմաններից դուրս դնենք, ինչ-որ հարցերով զբաղվենք, ինչը իհարկե անթույլատրելի է, դրա համար կխնդրեմ եւս մեկ անգամ ընդգծել խնդրի նշանակությունը եւ կարեւորությունը։ Գիտեք, ցանկացած իրավիճակում փաստերի ինֆորմացիան կամ փաստերը չափազանց կարևոր են գնահատականների ճշգրտության համար, չէ՞, որտեղ դու կարողանում ես պրոֆեսիոնալ լինել, հստակ գնահատականներ հետ կառուցել, եթե դու տիրապետում ես ինֆորմացիային, տիրապետում ես փաստերին, իրականությանը, որտեղ այդ ինֆորմացիայի ծավալից է նաև կախված, թե դու եւ խորությունից, թե դու ինչ աստիճան կկարողանաս ճշգրիտ ձևակերպել քո խնդիրները։ Ինչ վերաբերում է համեմատության, այո, մեր հանրային դիսկուրսը ցավոք սրտի այսօր լի է սահմանային անվտանգությանը վերաբերող հարցերով, շատ խնդիրներ կան, բայց ուզում հատուկ նշել, որ այս հարցը մեզ համար ունի նույն էգզիստենցիալ նշանակությունը, ինչ ունեցավ օրինակ Արցախի հարցը։ Բացարձակ նույն հարցն է, որովհետև նույն ապորինի գործարքների հիման վրա, նաև ատելության հիման վրա էգզիստենցիալ հարցեր մեզ համար առաջ քաշելով առաջ են տանում խնդիրը, եւ նաեւ այստեղ, գիտեք, մեր խնդիրների համար պայքարելու այսպես ուժի, ներուժի հարցն է։ Հիմա եթե մենք չենք կարող անտեսել այս հարցը, ոչ միայն որ նորից եմ ասում, այնտեղ մեր 1600-ամյա պատմությունն է, ժառանգությունը, քաղաքակրթությունը, այլ նաեւ մեր հայրենակիցների շահերի պաշտպանությունն է։ Մենք չենք կարող մեր որևէ հայրենակիցի թողնել անպաշտպան, եթե մեր հայրենակիցը ունի խնդիր, առավելևս եթե դա էգզիստենցիալ նշանակություն ունի, պատկերացեք իր միջավայրից տեղահանն անելու մարդկանց։ Նույն հարցն է, լրիվ նույն հարցն է այդ իմաստով, ինչ որ մենք ունեցանք Արցախում։ Դրա համար մենք պետք է այս հարցին որևէ կերպ թույլ չտանք, որ ուշադրությունը մարի։ Մեր երկրում պետք է ճիշտ մատուցենք այս հարցը, որպեսզի մեր հայ հասարակությունը նույնպես տեղեկանա խնդրի իրական էության մասին։ Շնորհակալ եմ զրույցի եւ հաջողություն ձեր գործում։ Շնորհակալություն։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում էի Թաթոյան հիմնադրամի նախագահ, մարդու իրավունքների նախկին պաշտպան Արման Թաթոյանի հետ։ Այսքանով եզրափակում ենք մեր երեկոյան թողարկումը, հուսամ այն ձեզ հետաքրքիր էր, մնացեք առաջինի հետ։